Բարև բոլորին, ովքեր մտնելու են այսօր մեր ուղիղ եթերը, ճիշտ ասած, շատ մաքուր չեմ կարող խոսամ գրական հայերեն, ու քանի որ մեր հետևորդները մեծամասնությամբ հայերեն են խոսում եւ ավելի լավ են հասկանում, երբ մենք խոսում ենք հայերեն, ուրեմն որոշեցի, որ այս եթերը ես կվարեմ հայերեն։ Բոլորիդ բարի առավոտ, բոլորիդ բարի օր, չգիտեմ ով է որտեղից նայեմ հիմա եւ նայելու մի քիչ ուշ, ասեմ որ ուրախ եմ բոլորիդ տեսնել այս եթերում իմ էջիս վրա, ուրախ եմ երբ դուք մտնում եք, կոմենտներ եք գրում եւ ռեպոստներ եք տարածում Facebook-ում, դա մեզ համար շատ կարեւոր է, մեր սաղ թիմի համար, որ շատ հպարտ է, որ մեզ այսքան հայրենասեր եւ այսքան ազգանվեր մարդիկ ունենք, ընկերներ տարբեր երկրներում, եւ ես հույսով եմ, որ ոչ մեկ ձեզնից չի խնդալու դրանով, որ ես չեմ կարող մաքուր գրական հայերեն խոսամ, բայց աշխատում եմ օրից օր ավելի լավ կարդամ, ավելի լավ խոսամ հայերեն, ու ինձ թվում է ավելի լավ հաստացում դա, քան թե դա եղել է 3 տարի առաջ, երբ ես ավելի վատ էի խոսում հայերեն։ Դե ինչ, քանի որ մեր ընկերների մեծ մասը շատ խնդրեցին խոսամ հայերեն, փորձեմ այս եթերը վարեմ հայերեն։ Սկսենք դրանից, որ ժողովուրդ ջան, արդեն Արաբոցյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարություն արեց, որ թուղթ է պատրաստվում, շատ կարևոր թուղթ է պատրաստվում, ու այդ թուղթը լինելու է այնքան, ու այդ պայմանագիրը, ներողություն, դոգավոր է պայմանագիր, Լիլի Ասլանյան, դոբրի ձեն, ու այդ պայմանագիրը լինելու է իշխ Հայաստանին, то есть это будет выгодный договор для Армении. Большая часть пунктов, которых пока не видна, это рабочий документ. Ասեմ, որ նույն Միքայել Մինասյանը, որը ինչ որ բաներ ա գրում, ամեն օր ինչ որ նամակներ ա գրում, ինձ թվում է, այդ տղան բամբասողի դեր ա խաղում, ու ճիշտ ասեց Փաշինյանը, որ դա վնաս է բերում հանրապետության, բայց մի կողմից ես նայում եմ ու հասկանում եմ, ինչքան է դա էժանական, ինչքան է այդ բամբասողի դերը էժանական, ու միջայլոց ասեմ, որ Սերժ Սարգսյանի հետ իր հարաբերությունը շատ վատ են, այսինքն Սերժ Սարգսյանը շատ վատ հարաբերություններ ունի Միքայել Մինասյանի հետ, գիտեմ, որ ինքը չի սիրում իրան, ու իրանց հարաբերությունները շատ վատ են։ Այն ինչ վերաբերում է մեր բարև ձեզ, Հասմիկ ջան, բոլորիդ բարևներ, մի քիչ դանդաղ եմ խոսելու հայերեն, քանի որ ես պետքա ռուսերեն մտկերս թարգմանեմ հայերենին, դրա համար մի քիչ դանդաղ եմ խոսալու, ժողովուրդ ջան։ Այն ինչ վերաբերում է հիմա այդ վիդեոյին, որը այսօր պաշտպանության նախարարությունը ասեց, այսինքն 3 երեկոյան ասեցին, որ այո, դա տեղի է ունեցել Գեղարքունիքի մարզի տարածքում, իմիջիայլոց ասեմ, որ այսօր ես խոսացի տղաների հետ, և Գեղարքունիքի մարզում շատ զարմացած են, քանի որ վիդեոյում տերևները չոր են, այսինքն խոտը չոր է, իսկ իրականությունում հիմա Գեղարքունիքի մարզում սաղ կանանչ է, այսինքն ոչ մին, то есть сейчас Գեղարքունիքի зелёная трава, а это видео с жёлтой сухой травой, то есть հիմա զարմանալի է, ինչի է պաշտպանության նախարարությունը ասում, որ դա մայիսի 17-ին է եղել, մարդիկ, որոնք ապրում են Գեղարքունիքի մարզում, զարմացած են, քանի որ այնտեղ ոչ մի տենց դեպք չի եղել վերջերս, և մեզ ասեցին, որ զարմանալի է, քանի որ հիմա իրանց խոտը կանաչ է, ոչ մի չոր խոտ չկա, սա երևի ինչ որ ուրիշ դեպք է եղել, որի մասին չեն ուզում ասեն, դրա համար երևի ասում են, որ սա հիմա է եղել, միջայլոց ասեմ, որ տղաները շատ ձիք են, շատ լավ կայնած են, և
даже один муравей там не может пройти, а даже какие-то малюсенькие инциденты, которые бывают, их моментально решают эти вопросы. Вот. Блок Арэци Гарик Тадево Сами, Стэх Агагин Гарабахтинер Эм Мэтнум, Ев Спюркиц Таганэр, Воронг Зенкен Гогацэл, Воронг Ահագին մարդիկ, որոնք պատվալներում նստել են ու մեր տղաներին թողել են պոստերում, դրանք էլ են հիմա ամեն մի հատ շուն գալ, մտնում է ինչ-որ բան ուզում գրի. Շատ ուրախ եմ, որ ֆիլմերը, առաջին ֆիլմը և երկրորդ ֆիլմը այնքան հավաքեցին պրոմոտերներ, որ մարդիկ, ովքեր իրանց են, те люди, которые себя узнали в этих фильмах, они сегодня злые, как собаки. Ես շատ ուրախ եմ դրա համար. Սա ինձ համար շատ կարևոր է, քանի որ այդ ֆիլմերը, որոնք մենք այդ ֆիլմերը, որի վրա մենք ես այդքան ժամանակ աշխատեցի, ես ուզում էի, որ այս մարդիկ իրանց տենային, իրանց երեսը տենային այդ ֆիլմերի մեջ և իմանան, որ սա ազգը գիտի, ովքեր են դրանք, հա, մարդ ինչքան պետքա դավաճան լինի, որ պոստի մեջ իր զենքը վերցնի ու տանի Երևան ուզի ծախի, չէ, ինչքան մարդ պետքա պորնիկ լինի ներեգություն, որ ինքը իր ընկերոջը թողի Արցախում, զենքը վերցնի ու գնա Երևան $500 ծախի, եւ դա եղել է շատ, դա մոտավորապես 100 տղա, մոտավորապես 100 զինվոր իրանց զենքը գողացել են ու ուզում են ծախել դա. Նայրա գվարին, շո դե վիդիո վիդելով ակտիբրի 2020 գոդա. Հիմա տեսեք, ես առաջի ֆիլմը անպայման ես կգցեմ ձեզ, Լիլի ջան, անպայման, ես մարդիկ, որոնք հիմա գրում են, որ Փաշինյանը վատն է, Փաշինյանը վատն է, մեծամասնությունը դրանց գողերն են, ինչքան դավաճան, ինչքան աբիժնիկ մարդ կա, և վատը նաև, որ մեր ազգի մի մասը տենց է, ոնց ուզում եք արեք, և կմնան տենց, չեմ փոխվելու, ոչ մի դեպքում, ոնց գողանում են ձենքը կգողանան, ոնց մարդկանց խապելով ապրում են, տենց էլ կապրեն, և դրանք չեմ փոխվելու ոչ մի դեպքում, ուզում ես 10 հատ վարչապետ փոխի, և դա է վատը, դա է ցավալին, Влад Арутюнян пишет, что есть и места, где есть желтая трава. Я допускаю это, допускаю, логично. Ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ ավելի հանգիստ է, քան թե մեր եթեր մտնող տարբեր երկրներից մարդիկ մտածում են, ու հաստատ իմացեք, որ երեկ էլ ես եթերում ռուսերեն ասում էի, որ հիմիկվա դրությամբ ահագին Telegram կանալ, ահագին հեռուստաալիք, քոչարյանական, սերժական ուժերի ձեռնա, այն ուժերի ձեռնա, որոնք 88 թվականին մեր ազգին խաբել են, մեր ազգը արյան մեջ են գցել, որպեսզի իրանց շահերը պաշտպանեն, ու դա իրականությունն է, ես այսօր երեկոյան երևի, քանի որ հայերեն ինձ համար մի քիչ ավելի դժվար է շուտ խոսամ, ես ռուսերեն էլ եմ խոսելու այսօր եթերում ու պատմելու եմ, նորից եմ հիշեցնելու ձեզ, ինչքան մարդ են սպանել մեր հայերը ու գրել, որ իբր դա թուրքերն են սպանել, իմիջայլոց մեր Էդգարի պապան, որը ապրում էր Էջմիածինի մոտ, նույն ձևի սպանել են ու գրել են, որ իբր Արցախում Մարտակերտի շրջանում են իրան սպանել, դա գրել են Քոչարյանի ժողովուրդը, Քոչարյանի ժամանակ նախարարի տեղակալն է, դա գրել է թուղթը, և ես վստահ եմ, որ ահագին հայեր Ղարաբաղում և Հայաստանում վերջի 30 տարին քոչարյանակարները և սերժականները սպանում էին ու գրում էին, որ իբր իրան սնայպերն է սպանել Արցախում,
ուկցում էին թուրքերի վրա։ Դա է մեր Ղարաբաղի կառավարության բահվածքը, ու մենք դա շատ լավ գիտենք, եւ նաեւ պետք է մենք հասկանանք, որ կրվի ժամանակ, այս 44 օրվա ժամանակ, ահագին դեպքեր է եղել, որ մեր զինվորները պատմում են, որ այն զենքը, որը եղել է Ղարաբաղում, եղել է 47, 55, 65 թվականի հին զենքերը, այսինքն մեր հայերը գրել են, որ Ղարաբաղում առել են թանկ զենք, իսկ այնտեղ եղել է շատ էժանական զենք, ու այդ գումարը, այդ տարբերությունը իրանք դրել են իրանց ջեբը, իրանց գրպանը, ու դրանում է պրոբլեմը, որ զինվորների մի մասը չեն հասկանում ոնց վաբշե կրակեն, ինչով կրակեն, եթե զենքը շատ հին զենք, նորից են կրկրտնում 47, 55 եւ 74 թվականի զենք, որը եղել է Ղարաբաղում։ Какая проблема, Астрик? Нет никаких проблем, просто этот эфир на армянском. Այսքան մի բան, ասեմ, որ մենք այսօր գնում ենք նորից մեր զինվորների տները, մեր հերոսների տները, ու մի քիչ ուշ մենք գնում ենք ապրեք Սյունիքում, մոտավորապես 7-8 օր, буду рад со всеми общаться из Сюника. Вечером у нас будет эфир все-таки на русском языке, чтобы очень многое рассказать. До встречи в вечернем эфире, дорогие друзья. Жду сегодня всех в 10 вечера по ереванскому времени.